Հայաստանի վաստակավոր արտիստ դերասան Ռուդոլֆ Խևոնդյանը երկարատև հիվանդությունից հետո 2019 թվականին մահացել է։ Նա նկարահանվել է ավելի քան 20 ֆիլմերում, այդ թվում նաև Նահապետ, Որտե իր մարդ Աստված, Ընկեր Փանջունի, Հարսնացուն Ջերմուկից, Լռության սիմֆոնիա, Ընտրություն, Չգրված, օրենք, Սիրո, աստղ և այլն։ Թատրոնում խաղացել է բազմաթիվ ներկայացումներում, որոնցից են Հարսնացուն հյուսիսից, Ջոն արքան, Խաչմերուկ, Կորիոլան, Հացավան, Հատակում և այլն։ Արտիստը իր մասնագիտության մեջ հաջողակ էր, կայացած, բայց քչերին է հայտնի նրա անձնական ողբերգությունը։ 2017-ին դերասանը բացարձակ արժեք հաղորդումաշրջանակներում խոստովանել է, որ ծնվելուց հետո չէր տեսել իր թոռներից մեկին։ Դերասանն անկեղծացել է, որ պատճառն այն էր, որ իր աղանդավոր հարսը վերցրել էր թոռներին և հեռացել։ Երեխեքին առավ ու Բելգիայից փախավ Ֆրանսիա 2010-ից չենք տեսել երեխաներին։ Դատական գործընթացների մեջ ենք, բաժանվեցին, հետո հարսի կրոնավոր ծնողներն եկան ու առևանգեցին նրան։ Ախմախ խնդիրներ են, նշել էր դերասանը իր տված հարցազրույցում։ Ըստ լուրերի, Ռուդոլֆ Խևոնդյանը նախքան մահանան այդպես էլ չէր հանդիպել իր թոռներին։ Նշենք, որ դերասանը հուղարկավորված է Բելգիայում։